Սնոտիապաշտությունները հորինված են սատանայի կողմից, որպեսզի մեզ հեռու պահեն իրական քրիստոնեությունից, ճշմարիտ Աստված ճանաչողությունից, որ դու Հիսուսին ճանաչես ճշմարտապես, Հիսուսի խոսքը ճանաչես։ Ում է պետք սրբավայրի շուրջ քո 7 անգամ կատարած պտույտը աղավնին ձեռքը, եթե դու չես եկել մեղքերի խոստովանություն կատարելու Աստծո առաջ, չեմ ասում հոգևորականի, Տիրոջ առաջ, եթե դու չես եկել ծունկի գալու եւ ասելու. Տեր, մեղա քեզ, մեղա որ ստեցի այսօրը, մեղա քեզ որ հպարտացա, մեղա քեզ որ ընտանիքում բարկացա, վեճ եղավ, իրար վիրավորական խոսքեր ասեցինք, ամուսիններով վիճեցինք, ընտանիքի անդամներով վիճեցինք, հասարակության մեջ իրար հանդեպ անհանդուրժող եղանք։